Aha, Melkonian գրթական հաստատությունը։ Մեծ երազներու թարթնոցը, որ 75-ամյա հարուստ փորձառությամբ կշարունակե մնալ Սպիրկի լույսի գետրոններեն մին։ Հայկական բարեգործական ընդհանուր միության հովանին վայելող այս հաստատությունը իր քոյությունը կբարձրի պայծառ դեսլագանով օժտված երկու ասկանվեր անմահ բարերարներու Գրիգոր և Գարաբեդ Մելքոնյան եղբայրներուն, որոնք 1926-ին հիմը թռին այս դպրոցին։ Մելքոնյանը շատ արագ դարձավ ամրագուր փերթը, բարերարները թեև չգրցան վայելել անոր հաջողությունները ու ականատես դառնալ անոր արձանագրած նվաճումներուն, սակայն սերունդները չեն մոռնար անոնց բարերարությունը։ Յուրաքանչյուր աշակերտ ամեն առիթով երախտիկի խոսքերով ու սկացումներով իր հարկանքի դուր կգմադուցանե անոնց հիշադակին։ Առաջին օրերուն Մելքոնյան կհասնեին միայն միջին արևելյան քաղուտները աշակերտներ։ Այսօր արդեն 20 տարբեր երկիրները ուսանողներ գեհերևին Մելքոնյանի դասընթացներուն։ Կիպրոսի հանրապետության մայրաքաղաքին Նիգոսիո Փապախուն սրդի գետրոնը գտնվող Մելքոնյան գրթական հաստատությունը գդարազվի շուրջ 130,000 քառակուսի մետր կանաչազարդ ու հմայիչ տարածության վրա։ Այստեղ գտնագին շուրջ 300 աշակերտներ եկած աշխարի 20 տարբեր երկիրները։ Հայկական ոգիի ու ավանդներու շեշտացման շնորհիվ դպրոցը մեծապես կհաջողի համախմբել տարբեր մշակույթները եկած բադանիները, զանոնք իմի բերել հայկական դոհմիկ արժեքներու և դաստիարակության ճամբումով։ Մելքոնյան գրթական հաստատությունը պաշտոնապես ճանչված է Կիպրոսի գրթական պատկան մարմիններու կողմէ, որպես լիիրավ երկրորդական վարժարան։ Ան կհետևի անգլիական գրթական համագարքին, աշակերտներուն դրամատրելով միջազգային բարձր մակարդակի քննություններու պատրաստվելու և անոնց մասնակցելու լայն հնարավորություններ։ Մինչ վարժարանի դասավանդությանց գլխավոր լեզուն անգլերենն է, Մելքոնյանեն ներս մեծ կարևորություն կդրվի հայագիտական նյութերու՝ լեզու, քրագանություն, պատմություն, ինչպես նաև հայերենի մասնահատուկ դասարաններ կգործեն սկսնակ աշակերտներու համար։ Նկատի առնելով, թե աշակերտներ գուքան տարբեր երկիրները, առիթ կդրվի անոնց հետևելու նաև իրենց ծննդավայր երկրի լեզվի դասերուն։ Առայդ Մելքոնյանեն ներս կդասավանդվին նաև հունարեն, ֆրանսերեն, ռուսերեն, բուլգարերեն և արաբերեն։ Մելքոնյանեն շրջանավարտը մեծակույն թյուրությամբ կընդունվի որևէ համասարան։ Մեր շրջանավարտները իրենց բարձրակույն ուսումը հաջողությամբ կշարունակեն առայսօր Անգլիո, Ամերիկայի, Կանադայի, Լիբանանի, Կիպրոսի և այլ երկիրներու զանազան համալսարաններու մեջ, շնորհիվ դպրոցի ագաթեմական բարձր մակարդակին։ Մելքոնյանեն ներս աշակերտներ գրթության և ուսումնասիրության արդիական միջոցներեն լավակույնս օգտվելու լայն հնարավորություններ ունին։ Յուրաքանչյուր 10 աշակերտի դրամատրելի է մեկ ուսուցիչ, վիճակը, որ մեծապես կնվաստե և գրթական և ընկերային առողջ հարաբերության զարգացման։ Թարուս պայմաններուն ու վահանջներուն քայլ բահող Մելքոնյանը գլրացնե արդիական տվյալներով օժտված լավակույն դպրոցի վահանջները։ Գրատարանը, որ ունի 20,000 հադոր հայերեն, անգլերեն և հունարեն գիրքեր, գկոհացնե աշակերտներուն զանազան հետաքրքրությունները։ Հադուկ վիճակ ունի հայկական գրատարանը, ուր կարելի է գտնել այնպիսի գիրքեր, որոնք արդեն հազվագյուտ են։ Համագարկիչի կետրոնը ավելի քան 30 արդիական համագարկիչներով և համացանցային գաբով ամբողջովին դրամատրելի է աշակերտության ուսումնասիրության համար։ Մելքոնյանը ունի երկու հրադարագություն՝ Այկ դարեկիրքը և Հայաց պաշտոնաթերթը։ Այս բազմալեզու թերթերը ամբողջովին կթևավորվին ու կխմբագրվին աշակերտներու կողմէ փորձառու ուսուցիչներու հսկողությամբ։ Գործե նաև անգլերեն լեզվի հադուկ դասարանը, ուր լսատեսողական միջոցներով լեզվական դժվարություն ունեցող աշակերտներ գրնան թոթափել իրենց դժվարությունները և առավել հմդություն ցերկ կծկեն դվյալ լեզվին մեջ։ Դպրոցի դարրալ լուծարանը օժտված է բոլոր առավելություններով։ Այնտեղ աշակերտներ զանազան գիտական փորձերով
կհմդանան բնագիտության, քիմիագիտության, գենսապանության եւ ընդհանուր գիտության մեջ։ Թբրոցի դարրալու զարաններեն գոգտվի նաեւ անգլիական տեսվանադունը զանազան աշխատանքներու եւ փորձ քննություններու համար։ Գիտական եւ մտավորական շրջանակներու մեջ Մելքոնյանի վարգը համագիբրական ծավալի վրա կփայլի նաեւ դարեգան գիտական աշխատության ցուցահանդեսով, որ գվայել է Գիբրոսի գրթական նախարարության հովանավորությունը, որուն իրենց մասնակցությունը գբերեն Գիբրոսի զանազան շրջաններեն եգող աշակերտներ։ Առողջ միտք, առողջ մարմնի մեջ։ Ֆիզիկական առողջ ու դոգուն աճմը ապահովելու համար մարմնամարզի թասերուն զուգահեռ Թբրոցիս ընդարձակ մարզաթաշներուն վրա գմարզվին բասկետբոլի, ֆուտբոլի, վոլեյբոլի եւ տենիսի մարզիկները, որոնց անհատական թե խմբային մասնակցությունը միջ թբրոցական մրցումներու Թբրոցին գաբահովե փայլուն արդյունքներ։ Այսպես է, որ Մելքոնյանը գրթական, ընկերային ու գենցաղային իր բոլոր գարելիությունները իսված կտնե հայ մատղաշ սերունդի դասյարակության գործին։ Մելքոնյանը գուտա լայն հնարավորություններ, որպեսի աշակերտության մոտ զարգանա առողջ քննադատական մտածողությունը, արվեստի ու հայ մշակույթի հանդեպ սերն ու հարգանքը եւ մարդկային իրավանց պաշտպանության գիտակցությունը։ Աշակերտներու գազիկը հաջող կարնվի զիրեն քուզող հարցերու լուծման համար։ Մելքոնյանեն ներս կգործե աշակերտական խորհուրդը, որ աշակերտներ միասնապար կքննարկեն զիրեն քուզող ընկերային, կրթական այլազան հարցեր առողջ ու դասյարակիչ մթնոլորտի մեջ։ Մորնալու չենք նաև զանազան արդաթասարանային գործունեությունները, ինչպես երգչախումբը, բարային համույթը, փողերախումբը, դղոց և աղջկանց սկաուտական շարժումները, թատրոնը, նաև մամուլի, ֆիլմի, նկարչության, ջադրագի եւ փորագրության խմբակները։ Հիշենք, թե երգչախումբը, բարախումբը եւ փողերախումբը զանազան առիթներով ելույթներ կունենան դպրոցական եւ քաղաքային ծերնակներու ընթացքին։ Գիշերօթիկ բաժինը կփաղկանա իրարմե անչած երկու բարձրաթիր շենքերը՝ Մինդղոց, Միսա աղջկանց։ Այստեղ գտնագին ավելի քան 200 աշակերտներ։ Սենյակները 2 կամ 3 հոգինոց են։ Շենքերուն գից գա ճաշարանը, հերադեսիրի ու ժամանցի սրահը եւ հիվանդաբահուի սենյակը։ Յուրաքանչյուր շենքի մեջ կգործե հատուկ հերթաբահական բաժինը, հասնելու համար աշակերտներուն զանազան գարիկներուն։ Ու այսպես արդեն 75 տարիները ի վեր Մելքոնյան գրթական հաստատությունը կթարնա սերունդներու գիզագետը։ Լույսի կետրոնը, որ կհատկանշվի ագաթեմական բարձր մագարտակ մնվաճած ըլլալու ավանդույթով, կետրոնը, որ ոչ միայն գիտություն եւ զարգացում կճամփե, այլ սերունդները կպատրաստե ըլլալու հայության վաղվան հաջողակ ներգայացուցիչները իրենց երկիրներուն ու համայնքներուն մեջ, առավելապար հենելով մտքով ու հոգիով առողջ աշխարհակահակացիներ գերդելու եւ ազգային գիտակցությամբ տոկորված հայեր սասիարագերու հիմնական նախասիալներուն վրա։ Իվերջո, մարդկային կյանքեն հիշադակերի քիչ բան կմնա, անոնց մեկ կարևորագույնը ուրիշին դված ըլլալու եւ սեփական ժողովրդին ու մարդկության ծառայած ըլլալու կողնագությունն է։ Այստեղ անվարան կարելի է ասել, թե Մելքոնյանը գարաչնորտովի այս սկզբունքեն՝ նվիրվել հայության ու առանց ակնկալիքի ծառայել ժողովրդին, իրականացնելով անմահ բարերարներուն գդակը։ Բիդի չպապակեիր մասկազմել այս հոյագապ փորձառությանը։